Որդություն եւ բար որ եւ որ քո եւ օքուին սրբո աժմ եւ միշտ եւ ավիդյանը սավիդենից ամեն Քրիստոս հարյավ իվերելոց Vas în sărpohu aspațați din pare hosutiană, iar în gaza aceană smer, iar gheț-o îzmez. În gaude zahaceană smer, pare hosutiam surp aspațați din, anarat în ogimiaz din vortvo cu aceană ogamena în sărpoțcoț, Եվ ավուրը շնորհիմ, լուր մեզ դեր եւ ողորմյա, ներգյա կավյա եւ թողս մեղսմեր, արժանավոր յակութիամ փառավորել, ըզհայր եւ զորքի ըստուր փոքի, այժմ եւ միշտ եւ ավիդյան սավիդենից ամեն, մեղա Աստուծո, Խոստովանի մարացի Աստուծո եւ սրբով ասվածածնին, եւ առաջի ամենայն սրբոտ, եւ առաջի ձեր հարկ եւ եղբար, զամենայն մեղսորս կորձյալը, Կանզի մեղախորհրդով պանիր եւ գործով, եւ ամենայն մեղող զոր սկորձեն մարդի, մեղա, մեղա, խնդրեցեք վասնիմ, Աստուծոս դողություն։ Ազատեցե եւ ըստեզ մարդասերն Աստված,
Փողձեզ ամենն հանցանս ձեր, դացեզ ժամանակավ աշխարհելու և փորձելու սպարիզ, ուղեզ ձեզ և զառաջիկականս ձեր, հզորն և ողորմած նմապար, հավիդյանս հավիդենից ամեն։ Ի գարաճի ամա որ քույն աստուծո մեջ դաջանից եւ առաջի աստված ընկալ եւ բայձրացյալ սուրբ նշանածս եւ սուրբ լեգույս հոնարյալ եւ յուղիվ եւ գիր բականեմ, ըս սուրբ եւ սրաշալ եւ ստաղտոզ հարությունըդ կորտնեմ եւ պարավորեմ եւ կեզ ընկերնային զորսը մադուցանեմ, զորտություն եւ սպարս ընդհոր եւ հոգույց սրբո, այժմ եւ միշ եւ ավիդյանս ավիդենից ամեն մեղա աստուծո, մդից առաջի սեղան ու աստուծո, Arastvaz vor ura har mez mangutune sin. Hazge vor voce sut, imarko megavore nenkavore pergiazis. Arakia deruz luisko yevez jismardutyun ko, ziarashtortesen intsev hantsenzis, ilyarn sut yev ihargsko. Ոստովան եղես կեզ օրհնությամբ աստված աստվածի։ Հարբոր եւ օրհնվոր եւ օգույն սրբո։ Իհարգի կում սրբության եւ իրեղ ոչս պարաբանության, ռիշտագած վնագարանից եւ մարդկան քավարանից, առաջի աստված ընկալ եւ բայձրացի սուրբ նշանածս եւ սուրբ սեղանույս, հոնարյալ երգյուղի երգիր բականեմ, սուրբ եւ սրաշալ եւ սաղտոս հարությունդ գործնեմ եւ պարավորեմ, Եվ կեզ ընդգերնային զորսը մադուցանեմ, զորտնություն եւ սպարս ընդհոր եւ թոքույց սրպո, աժմ եւ միշ եւ ավիդյանս հավիդենից ամեն։
Martasirutyun, zorutyun yev park pavidyas pavidenits amen.
Hristos a înviat. Să vă dați eloți, Hristos a spus mer, bahia, bahpania, e vorbnia, zarai sunt o vânia, sup, e văd văgân, hăci văd covi hăgău. Hristos ar iavi mere loți, o să vă zărtinți, Hristos ar iavi mere loți, o să vă zărtinți, o să vă zărtinți, o să vă zărtinți, Hristos ar iavi mere loți, Hristos ar iavi mere loți, Hristos ar iavi mere loți, Svazorne, Svazmer, abris vali. Svazorne, Hristos ar iavi mere loți. Avrec, avrec, avrec. Hristos ar iavi mere loți. Yeah.
ուրություն եւ փառքոր եւ որդվող եւ օգուն սրբոն աժմի եւ միշ եւ ավիդյանս ավիդենից ամեն խաղաղություն ամենեցուն Աստված մեր, որով կարողությունը դանկանին է եւ փառքը դանասանելի, որով ողորմություն անչափ է եւ քթություն դամփավ, դու սարատ մարդասիրությանդ քուն, նայածի ժողովուրդս քո եւ իդաճարս հայր Սուրբ, եւ արանդ մեզ, եւ ընդ աղոթակիցս մեր, Արադաբես ողորմություն քո եւ ըսկթություն Ձիքեզ վայելե փառք իշխանություն եւ բադիվ աժմ եւ միշ եւ ավիդյանս ավիդենից ամեն Կարողություն եւ զորություն եւ փառք հավիդյան ամեն
Զիվողորմած եւ մարդասեր ես ասված քոլով, եւ քեզ վայել է փարգ իշխանություն եւ բադիվ, աժմ եւ միշ եւ ավիդյանս ավիդենից ամեն։ Ալելույա, ալելույա։ Ընթերցվածս Պողոս Առաքյալի կողմէ Կորինթացիներուն գրված նամակեն է. Եթե միայն այս կյանքով ենք հույս դրելի Քրիստոս, ողորմելի ենք, քան բոլոր մարդիկ, բայց արդ մեռումներից հարություն է առել Քրիստոս, ննջեցյալների առաջին պտուղը, քանզի մի մարդով մահ եղավ, եւ մի մարդով մեռումների հարություն, ինչպես Ադամով բոլորը մեռնում են, նույնպես եւ Քրիստոսով ամենքը պիտի կենդանանան, յուրաքանչյուրն իր հերթին, նախ Քրիստոս եւ ապա քրիստոնյաները, նրա Գալաստյանը եւ ապա Գալուե աղջյանը, երբ որ տա թագավորությունը Աստծո եւ հոր ձեռքը, երբ որ գործանած լինի բոլոր իշխանությունները եւ ամենայն պետություն եւ զորություն, որովհետեւ նա պետք է թագավորի, մինչեւ որ բոլոր թշնամիներին դնի իր ոտքերի տակ, վերջին թշնամին, որ պիտի կործանվի, դա մահն է։ Yep.
Arjanavor gheghitsu kohutyam paravorel skez entor yesur pokvut ajm yev mis yev havidyanas havidenits amen khagaghutyun amenetsun Գիշմեր որ հիվեր եքան զամենամիդս եւ զփանս ամրացոս մեզ եւ աներգյու բախյա համենայն չարը հավասարյաս մեզ ճշմարիտ երգրմախուս քո որ հոգով եւ ճշմարտությամ քեզ երգիր բանքանեն վասնզի ամենասուրբ երրորդությանը
Vaiele parkis kanutyun yev badiv ajm yev misheva vidyanas havidenits amen ortnyal dermer Hisus Christos amen. Der Astvats ordnese zamenesian. Ata ca vor paras der hzor zorutyam iro der garo ibaderazmi ambartze kishkan gz drunasri vel ambartin drunka videniz yemnatseta ka vor paras ove sata ka vor paras der hzor zorutyam iro der garo ibaderazmi zaykne da ka vor paras yevher sorinyan ortnyal yegyal anvam diarn ortutyun vor kalotstes. Yeah.
Artasirutiam, Diară meroie părcin, Iisusi Hristosi, În vorum ches por, mi-am cam ani e voc pui țărpo, Voiele porghi șonuțun e badi, Aș mie mișe va vidiană sa videniț, amen, Hagahutiun, amenețun. Hristos ar iavi merelos. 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 Să-mi ia
շնորհ սեր եւ աստվածային սրբարար զորությունն որ եւ որդվո եւ օգուն սրբո եղիցի ընձեզ ընդամել է սյանս Եվ ընսերոպես, եվ ընկերոպես, միաձայն սրբասասության փորինել նվակս, եվ համարձակապես կոչելով աղաղակել ընտնոսին եվ ասել։
Արեք երեք այս է մարմինիմ, որբաս ընձեր եվ հազմած բաշխի, հիկավություն եվ իթողություն մեղաց։ Արբեք իսմանի ամենեքյան, այս է արյուն իմ նորողթի, որ հաղաքը սեր եվ ազմած հեղանի, հիկավություն եվ իթողություն մեղաց։ Սանեմ, ըստ ամենայնի եվ աղաք սամենեցում։ Ցելոցս հանդանաբարություն, իքաղություն եւ իթողություն մեղաց։
ես այդ հարասես պարեր առասված աղաչեմ։ Ասվածած մի սրպողուսին Մարիամու և Հովհանում գրչի Ստեպանոսի նախավգայի և ամեն այն սրպոց ելիցի շադակի սուրպատարակ սաղաչեմ։ Իշադեր ամենապավագան ողորմությամքով ըս հոգին հոգևոր ծնողի մոր վազգենա սրբազնագույն գաթողի գոսի և ըս հոգիս նախքին առաջնորդաց ընդեմիս կարեքնի սրբազան արքեպիսկոպոսի մամպրեի սրբազան արքեպիսկոպոսի շնորհքա սրբազան արքեպիսկոպոսի Թորքոմա սրբազան արքեպիսկոպոսին, Հապկենա սրբազան արքեպիսկոպոսին, Եղիշեի սրբազան եպիսկոպոսի, Եվ Վաչեի սրբազան արքեպիսկոպոսի, Ողորմյան օծաս մեծի ողորմության կում, Եվ հանքո այցելության բիլույս երեսաց կոց, Եվս առավեզ եպիսկոպոս աբետ ընմեր, Եվս բատվագան հայրաբետ նամեն այն հայոց, Հս դեր կարեքին սրպազնակույն գաթողի գոսն, Շնորես ես ընտմեզ երգայն ավուրս, ուղի վարդաբետության։
Նաևս հանրապետություն Հայաստան աշխարի եւ միացյալ նանկաց Ամերիկայի զորացուսես եւ բահբանեսես համայնամս ընդովան եւ ամենազոր աչոքո իշինության, իխաղաղության եւ անսասանության։ Եղիցի ողորմություն մեծիս Աստուծո եւ Փրկչիս Մերո Հիսուսի Քրիստոսի ընձեզ ընդամենեսյան։ Amen.
Anun hor e vort vo e vo cuin sârpo. Amen. Hristos har javi mereloț. Hristos har javi mereloț. Hristos har javi mereloț. Zi astvad ânt meze. Astvad mezhede. Ai se im hokumeč naev khmor vog zgatsoghutuna vor parerov ardaidadze naev mezme utairisun dariner arat shnorali hayrabeda yerp ayn agotki e veradzats yev ayd agotk naev meng vortekradzen darsnelo mer hoku mer srdi mer mtki yev mer vogch eutyan agotk selo miasin seng ziastvats ent meze. Սիրելի բարեբաշ հավատացյալներ, ավետիսն է նոր գյանքի, աստվածազարդ գյանքին, որ այս անգամ անչափելի նաև դարողությամբ և ուրախություն կպատճառե մեզ և հոգեկան գոհունակություն, երբ մեր Սուրբ Եկեղեցին կհայտարարե բարձրացայն և անդարագույս բոլորիս հոգիները գլեցվին ան պացադրելի ուրախությամ, բարերը բավական չեն պացադրելու, Քրիստոսի հարության խորուրդը զոր սկաբրինք հավատքով, կանզի մեր արջև գբացվի նոր գյանքի արշալույսը, նոր գյանքի առավոտը և նոր գյանքի ծնունդը գսկանք բոլորս։ Մեծ պակի հոգևոր ճանապարհորդության, ոսկի գիրագիներու առաջնորդությամբ գտիմավորենք այսօր Սուրբ Հարության դոնը և այս տոնը մեզ գմոդեցնե առ Աստված, գբարձրացնե դեպի Աստված, որ ու ներկայությունը գթարնա մեր ներքին հոգևոր էության հայելին, որպեսզի սրբված մեղքի ձանրութենե, որդեգրենք նոր կյանքը այն ապրելու Քրիստոսի նմանակցությամբ։ Այս է ճշմարիտ խորհուրդը Քրիստոսի հրաշալի հարության, սիրելի բարեբաշխ հավատացյալներ, որուն հաղորդակցությամբ մեզի շնորված ու վստահված կյանքը պարտենք հրաշագործել, նոր օրերու հրաշ կդարձնել մեր կյանքի հոգևոր պայծառագերվությունը, մեր կյանքի նոր ծնունդը ի Քրիստոս։ Քրիստոսի հարության խորհուրդը, սիրելի բարեբաշխ հավատացյալներ, հրավերն է աղոտքի, որպեսի աղոտքի զորության բարձրանան գարասված և թե մի մարդկություն ուղեքծված կյանքը դարձնենք լույսի ճանապարհ, խաղաղության ճանապարհ, ներողամդության ոգով ներշնչված, որպես հոգևոր նաև ճարտարապետներ միմյանց հետ ստեղծելու նոր եկեղեցին հավատքով, հույսով ու սիրով շաղախված։ Հավատքով ապրին կյանքը, սիրելի բարեբաշխ հավատացյալներ, կանզի հավատքը արյունն է մեր հոգևոր էության, հույսը արմատացնենք մեր սրդերում մեջ և սերը մարմնավորենք մեր խոսքերով ու գործերով։ Ինչ է կյանքը, երբ պարբված է քրիստոնեական առաքինութենեն, եթե ոչ բարաբուծումը, որ գխոնարի նյութին առջև, նյութը ժամանցելի է և գորստական, բայց քրիստոնեական արժեքներով ապրված կյանքը գարդացոլ է աստվածայինը։ Նայեցեք աշխարհի երեսին ապրող մարդկության, թե ինչպես խավարի մեջ է, երբ իր մեջ հանքած է և մոռացության է դրված Աստուծո սերը և խեղդված խորհուրդը Քրիստոսի հարության։ Բայց երբ աղոտքն է մեզ առաջնորդող զորությունը, ապա մեր հոգիներում մեջ անթեղված աստվածայինը իր հոգևոր զարթոնքը գաբրի, չի փավեր սակայն առանցնագի աղոտքը, որ անգասկաց յուրաքանչյուրիս հոգին միտքը և սիրտը գլուսավոր է, բարդենք միասին աղոթել։ Ընտանիքը պիտի աղոթե, հայրը, մայրը զավակներով, մեծերով անթերց պիտի աղոթենք, միասին պիտի առաջնորդենք մեր քայլերը դեպի Սուրբ Եկեղեցին։ Այս է եղած նաև արմատը մեր նախնյած հավատքի կյանքին,
Անով է որ մենք պայմանավորեր ենք եւ նաեւ շարունակեր ենք մեր երթը, հաղթական երթը, հավերժական նաեւ ճանապարհը կյանքին։ Եկեղեցին հավատացելոց համախումբ ներկայությունը իր աղոթքի մեջ այսօր գտեցնե Քրիստոսի հարությունը, միասնապար հետևապար պիտի գերդենք նոր կյանքը։ Բարդենք պատասխանել ժամանակի հրամայականին եւ ազգովին ապրելու հարության խորհուրդը։ Գուցե երբեմն ժամանակի մեջ մեր հոգին գծանրանա փորձության տակ, ըլլա մեր անհատական եւ թե մեր ազգային կյանքի մեջ, ըլլա այն հայրենիքերս թե արդաշխարի մեջ, մեր քաղուտներու մեջ, բայց պիտի հաղթենք դգարությունները։ Սիրելի բարեվաճ հավատացյալներ, օրեր առաջ մեր ուշադրության եկավ քեղեցիկ հոտվածը, վերնակրված սրդարուց գոչմը հայ ժողովրդին, հավատավոր ազգայինի մի կողմը քրի առնված, ուր շատ պարզ եւ սակայն անգերց խորհրդածությամբ կսեր հեղինակը հետեւյալը. Ավետարանը եւ Քրիստոսի եկեղեցին ընդանեկան պաշտամունքն ու դոհմային սուրբ պարկերն ու ավանդույթները ազգը կանքում պահածեն մինչև այսօր։ Այս է եւ այս օրինակ պատկամները պիտի դարձնենք լույսը մեր հոգին, ճանապարհը մեր կյանքին, որպեսզի մեր ժենք դգարությունը եւ Աստված որոնումի քիդագից կյանքով ստեղծենք լուսավոր կյանք, աստվածահաջո կյանք։ Հետևաբար ունինք թարմանը ցերպազատվելու դգարութենը եւ մեր հոգու հայացքն ուղղելու մեր նախնյաց կյանքին, որ Աստուծո սերը մշտապես ճարակայտեց, եւ այս ամենը կսկսի սիրելի բարեվաճ հավատացյալներ ընտանիքեն, ընտանիքները ներս, երբ ծնողներ զավակներով հանդերձ կքայլեն Աստուծո գծած ճանապարհեն։ Փառք Աստուծո, ոչ միայն մեր դոնական օրերուն անցնող գիրագիծագազարդին, ավակ շաբթվա ամբողջ այս ընթացքին, այսօր սուրբ զատկական դոնին, բայց փառք Աստուծո, որ մեր բոլոր գիրագիները զարդարված են մեր երեխաներու ներկայությամբ, պատանիներու ներկայությամբ, երիտասարդ զույգերու ներկայությամբ, եւ մենք կհավատանք, որ Աստուծո զորությամբ եւ ծնողներու նաեւ քաչալերանքով անոնք իրենց քայլերը գարաշնորթեն դեպի սուրբ եկեղեցի, այն թափոր լերն է եկեղեցին, ուր երբ մուտքը կործենք, կբայձարագերբենք նաեւ մեր կյանքը։ Ինչքան մարդահրավեր մեր կյանքի մեջ, սիրելի բարեպաշտ հավատացյալներ, այնքան ավելի ու պիտի թարնանք աղոթող, մշտապես աղոթող, որպեսի բացվին մեր ներքին աչքերը եւ խավարեն դուրս բերեն կյանքը այն ապրելով հավատքով, հույսով, սիրով, իմաստությամբ եւ բարի գործերով։ Եվ ամեն անգամ, երբ խաչակնքենք, հավատացեք, որ անպայման այնքան ավելի խորքով պիտի ըմբռնենք հարության խորհուրդը, Քրիստոսի հարության խորհուրդը, անտեսանելի ոսկե կամուրջն է Աստված եւ մարդ ճշմարտությանց, Քրիստոս հարյավ իմերելոց։ My dear and beloved faithful in Christ, Christ has risen from the dead. Blessed is the resurrection of Christ our Lord. Once again, the Church proclaims the good tidings of Christ's resurrection, which fills our souls with immense joy. Words are unable to express the inscrutable mystery of Christ's resurrection, which brings us renewed life through our Christian faith. Holy Easter invites us to live a prayerful life so that we may feel God's divine touch and become peacemakers and the children of light in the spirit of forgiveness. Thus we can create the new church with faith, hope, and love. Today our message to you is this: live life with the hope and become embodiments of love through your words and deeds. Every time we proclaim the resurrection of Christ,
by saying Christ is risen from the dead. Blessed is the resurrection of Christ our Lord. We declare the defeat of the evil one. The more we draw our life and our faith, the more we banish sin away from us. Today, we boldly announce that we are the children of the resurrected. We have been adopted children of Christ from the beginning of time when we embraced Christianity as our state religion. Our forefathers lived their Christian faith, thus surmounting every obstacle that stood in their way. Our prayer and hope are that we can emulate the faith of our ancestors and live life through the mystery of Christ's resurrection, defeating death and embracing life. Սիրելի բարեբաշ թավադացյալներ, արդասանենք այս բարի ավետիսը անընդհատ Քրիստոսի հրաշալի հարության, եւ պիտի բոլորովս զգանք, որ նոր կյանքը գծնի մեր մեջ։ Ինչքան թեպի երկինք բարձրացնենք մեր հոգու հայացքը, այնքան եւս մեր վրա է պիտի թոթափենք հին մարդը եւ թարնանք ճշմարիտ որդեգիրները Քրիստոսի եկեղեցվով։ Այսօր կհայտարարենք քաջ հավատքով, որ հարության զավակներ ենք, նա ինք անցյալի պատմության, հարության խորհրդի բրիսմագին մեջ են, եւ այն ժամանակ պիտի ըմբռնենք, որ նախնյաց հավակն է եղած քրիստոնեությունը, որովհետև քրիստոնեությունը փիլիսոփայություն չէր, այլ կյանք է ի Քրիստոս։ Մեր շնորհավորությունները անխդիր բոլորիդ սուրբարության դոնի առիթով։ Շարունակեցեք ձեր հավատքի կյանքը, շարունակեցեք աղոտքը դարձնել նաև լիցքը ձեր հոգիներուն։ Մեր աղոտքն ու մաղթանքն է առաստված, որ կյանքը ապրինք հարության խորհրդով, որպեսզի բարդության մատնենք մահը եւ հարությունը դարձնենք խորհուրդը մեր ապրած կյանքին։ Այսօր սուրբարության դոնի առիթով մենք նաև մասնահատուկ կերպով մեր բարի մաղթանքները կբերենք մեր սիրեցյալ հոգևոր դասին գլխավորությամբ Պարքև Սրբազանին, մեզի հետ նաև Միքայել Կահանա Յուրեղյանը, մեզի հետ նաև Դերմանու գավակ Կահանա Մարկարյանը, մեզի հետ է բնականորեն Դանդերը նաև Հայաստան, Արժանապատի դեր Խաժակ Կահանա Շահպազյանը, որ իրապես անցնող շաբթվա արարողությունները բացարիք կարգապահությամբ եւ երկյուղածությամբ իր շուրջ ունենալով ծխական խորհուրդը, սարգավակներ, երջախումբը իրապես իգադարածես, որոն համար արժանի է մեր բոլորի անվերաբահ գնահատանքին, սիրուն եւ օրհնության։ Մեր մաղթանքն է, որ այստեղ են Սրբոց Հևոնդյան Մայրդաջարեն ձեր դուները, երբ կվերադառնաք, աղոտքը ձեր հոգիներում մեջ, բարի մաղթանքները ձեր սրդերում մեջ, հոգևին վերանորոգված սուրբարության խորհուրդով առաջնորդված ձեր դուները դարձնեք եկեղեցիներ, ձեր զավակաց համար, ձեր թորանց համար, ձեր սիրելիներու եւ հարազատներու համար, եւ ամեն քայլափոխին դուք հայտարարեք նաեւ բարձրացային ուրախ սրտով, հրջվանքով, որպեսի ձեր հոգին նաեւ զգա մեր Տիրոջ եւ Փրկչի Իսուս Քրիստոսի հրաշալի հարությունը։ Քրիստոս հարյավ իմեր ելոց, Քրիստոս հարյավ իմեր ելոց, Քրիստոս հարյավ իմեր ելոց։ Եվ դուր մեզ համացագաց այն փարփարով փանալս պերանս մեր, գարթալս կեզ երնավորը թայր, երեքել եւ ասել։
Իկոհոյ արքայություն եւ զորություն եւ պար հավիդյաս ամեն խաղաղություն ամեն Քրիստոս իր, Հիսուս իր, դեր ամմերով, ընդ որունք ես հողպույց սրպո և հոր ամենագալին, բայել է պարգ իշկանություն և բադիր, աժմ և միշ և ավիդյանս հավիդենից ամենը. Ի սրբությունը սրբոց, Բադվագամ արնոյ եւ հարենե դյարը մերոյ է պրջին Իսուսի Քրիստոսին, ճաշակ է սուկ սրբության,
որիչյալ երգնիտ, աշխի միջի մերում, սա է գյան, հույս, հարություն, կավություն, երթողություն մեղաց, սա մոս ասացեք տյարնաստուծո, սա մոս ասացեք երգնավոր թակավորիս մերում անմահիտ, որ նստի գարս քերոպեյագանս. Անուն հոր եւ որդվո եւ օգուի սրբո, ամեն։ Մեղանչեցի ամենասուրբ Երուսուտյան, հոր, որդին եւ սուրբ օգին թեմ։ Մեղանչեցի Աստուծո թեմ, այս պահուս կեցած Աստուծո, սուրբ աստվազածնին եւ բոլոր սուրբերուն առջեւ եւ քո ներկայությանը թայսուրբ, կխոստովանիմ իմ բոլոր մեղքերս, որովհետեւ մեղանչեցի իմ մտածումներովս, խոսքերովս եւ գործերովս, մեղանչեցի կամքովս եւ հակառակ կամքիս, գիտակցաբար եւ անգիտակցաբար, մեղանչեցի Աստուծո թեմ, մեղա Աստուծո։ Աստված ողջույն շնորհես ձեր։ Մեղանչեցի 7 մահացու մեղքերով, որոնք են հպարտություն, նախանձ, հարգություն, ծուլություն, ագահություն, ողջամոլություն եւ ցանկապատություն, եւ Աստուծո տարբեր կերպերը, մեղանչեցի Աստուծո թեմ, մեղա Աստուծո։ Աստված ողջույն շնորհես ձեր։ Մեղանչեցի նաև Աստուծո բոլոր պատվիրաններուն, հանցարենիներուն եւ արքիվածներուն թեմ, որովհետեւ ոչ հանցարենիները կատարեցի եւ ոչ ալ արքիվածներեն հերու մնացի։ Աստուծո օրենքը պահելու ծուլացա, քրիստոնեական հավատքին հետևից ուխտեցի եւ իմ քործերովս այդ պատիվեն անարժան կտվեցա։ Չարը տեսնելով հանդերձ տեղի տվի եւ բարի քործերեն գամովին հերու մնացի։ Բայց, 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 մեղքերս որ մեկը ասեմ, կամ որ մեկը խոստովանիմ, որովհետև անթիվ են իմ հանցանքներս, մեղանչեցի Աստուծո թեմ, մեղա Աստուծո։ Աստված ողջույն շնորհես ձեր։ Այսօր կխնդրեմ քեզ մեն, որ Աստուծո միածին որդի եւ իմ միջև հաստության միջնորդ եւ բարեխոսը լաս, եւ քեզի դրված քահանայական իշխանությամբ արձակես իսկ իմ մեղքերուս գավանքները։ Ողորմեով Տեր, ողորմեով Տեր, ողորմեով Տեր, մարդասերն Աստված, Տեր ողորմի ձեզի եւ ողջույն շնորհեց ձեր բոլոր մեղքերուն, անոնք, որոնք խոստովանեցաք եւ անոնք, որոնք մրցաք, եւ եսիցի դրված քահանական իշխանությամբ եւ մեր Տիրոջ Հիսուսի իր աշակերտներուն տված հրամանի զողությամբ, թե ինչ որ գալեք երկրի վրա կապված, պիտի լայլ ընկի մեջ, եւ ինչ որ արձակեք երկրի վրա արձակված, պիտի լայլ ընկի մեջ, Գարտագենից ես ձեր բոլոր մեղքերը, ըլանանոք մտածումով, խոսքով թե գործով, օր, որդին եւ Սուրբ Օգին անունով, եւ կհանձնարարեմ, որ հաղորդակից մնաք Սուրբ Եկեղեցու խորհուրդներուն, որպեսզի ինչ բարի գործ որոնեք, ծառայեք ձեր օգտին եւ իբարս հավիտենական կյանքին, ամեն։